Ոնց կարող է ինչ-որ մարդ խոչընդոտել նախաքննությանը, եթե ինքը օր ու գիշեր հսկվում է թիկնապահների կողմից, ովքեր աշխատում են ԱԱՑ-ում, հասկանում եք, ինքը ի պաշտոն է օրենքով հիմա իրեն հսկում են թիկնապահներ, օր ու գիշեր, ու նոր չի դա, հենց որ ինքը դարձավ պաշտոնատող նախագահ, ու մինչև հիմա իրեն օր ու գիշեր հսկում են ԱԱՑ մարդիկ, դուք պատկերացնում եք, ես կարող եմ ինչ-որ բան անել, որ ԱԱՑ-ն չի մնա, էլի, դա էլ դժվար է պատկերացնել մի կողմից, մի անգամից պարս կդառնա, չէ, ում ա զանգել, ոնց ա զանգել, ինչի ա զանգել, հասկանում եք, սա մեկ փաստարկցես, այսինքն իրա մոտ քննությանը խոչընդոտելու հավանականությունը ավելի փոքր է, քան մի ուրիշ մեկի մոտ, երբ որ դուք պատկերացրեք, դուք անընդհատ լինեք երեք հոգու հսկողության տակ, երեքն է ԱԱՑ-ից, հիմա դրան գումարած մի բան էլ ձեզ ավելացնեմ, ուրեմն ընդհանրապես կալանավորման հիմքն է, եթե անձը կարող է խոչընդոտել քննությանը, դա կալանավորման հիմքերից մեկն է, բայց եթե կալանավորման պայմաններից գոնե մեկը բացակայում է, հիմքերին դատարանը չի կարող անդրադառնալ ընդհանրապես, հասկանում եք, այսինքն դրա համար են տարանջատված հիմքերն ու պայմանները, սկզբում քննարկում են պայմանները կալանավորման, եթե կալանավորման բոլոր պայմանները առկա են, ապա նոր քննարկում են հիմքերը, եթե գոնե մի պայմանը կալանավորման բացակայում է, հիմքերին դատարանը չի կարող անդրադառնալ,